Բարևներ բոլորին, ժողովուրդ ջան, այսօր անելու ենք շատ հետաքրքիր տեսանյութ։ Ես Wildberries-ից պատվիրել եմ առեղծվածային արկղ և տեսնենք, թե դրա ներսում ինչ կա։ Միգուցե հանենք շատ լավ իրեր կամ շատ վատ, ես չգիտեմ։ Դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք էջին, իսկ մենք սկսեցինք։ Ժողովուրդ, ես շատ անհամբեր եմ, հուսանք ներսում լավ բան կլինի։ Մեր ժողովուրդ, արդեն կտրել ենք, ես շատ անհամբեր եմ։ Գնացինք, առաջինը դուք եք տեսնում ներսի պարունակությունը։ Գնացինք։ Ժողովուրդ, ինչքան բան կա։ Առաջինը ինչ որ չինական լույս։ Եկեք տեսնենք։ Ասենց պուջուր լույս։ Ոնց է։ Ու լավ էլ ուժեղ է, ժողովուրդ։ Իրականում մենք վիդեոների համար մեզ շատ է պետք գալիս, դաժե թրթռող է։ Մեզ շատ է պետք գալիս այսպիսի լույսեր նկարումների համար։ Եկեք լավեր դնենք այս կողմը, վատերը դնենք այս կողմը։ Օրինակ, սա շատ լավն էր, հաջորդը, եկես ինչ է։ Ինչ է։ Ես այսպիսի բաներից գլուխ չեմ հանում ու չգիտեմ սա ինչ է։ Ժողովուրդ, սա ինչ է։ Ժողովուրդ ջան, մի հատ հայրիկից հարցնեմ ինչ է սա, միգուցե նա կարող է իմանա ու շարունակենք։ Ժողովուրդ ջան, ես իմ հայրիկից ճշտեցի, սա գծագիր գծելու շաբլոն է։ Սա օգտագործվում է շինարարությունների մեջ, սա էլ ինձ թվում է հայրիկին պետք կգա, դրա համար սա էլ ենք դնում լավ իրերի հետ։ Տեսնենք հաջորդը ինչ ենք հանում։ Որտեղ ինչքան բան կա։ Ինչ է։ Ժողովուրդ։ Էս ինչ է։ Քանուն հարթաչափ է, ուղղակի մի քիչ ավելի կատարելագործված տարբեր ֆունկցիաներով։ Սա էլ հայրիկի համար, նենց որ սա էլ է շատ լավ իր, ըստ հիմա պապային պետք կգա ու արդեն 3 բան ենք հանել ու երեքն էլ շատ պետքական է, տեսնենք էլ ինչ կհանենք։ Օ, ժողովուրդ, սրանք շատ լավ բաներ են։ Ժողովուրդ, սրանք ես տեսել եմ, սրանք մանր, սենց ուժեղ լույսեր են։ Ոնց միացնենք։ Ժողովուրդ, մի հատ նայեք ինչ սիրուն է։ Սա կօգտագործեմ ետևի ֆոնում ավելի սիրունացնելու համար։ Սա ուղղակի հրաշալի է։ Սա էլ ենք դնում լավ իրերի հետ։ Այսօր շատ լավ բաներ ենք հանել։ Լույսը, հարթաչափը, շաբլոնը, ամեն ինչ շատ լավ է, այս տուփն է դնենք ու վստահ եմ, որ դեռ ավելի լավ բաներ էլ կհանենք։ Գնացինք։ Ինչ է։ Ժողովուրդ, չգիտեմ էս ինչ է, ոնց որ սա արդեն վատված է։ Շղթա, սա աղջկա է, սա կնվիրեմ մայրիկին, շատ շքեղ է, շատ սիրուն է, սա էլ դնում ենք էլի լավ իրերի հետ։ Նայեք արդեն ինչքան իր ենք հանել։ Օ, արդեն մնաց 3, թե 4 բան։ Էս ինչ է։ Ժողովուրդ, էս ինչ է։ Եթե գիտեք սա ինչ է, գրեք մեկնաբանություններում, ես կսպասեմ, տեսնեմ սա ինչ է, որովհետև չգիտեմ էս ինչ է, սպասում եմ ձեր կարծիքներին մեկնաբանություններում։ Եվ հանում ենք հաջորդը։ Ժողովուրդ, մազերի շղթա։ Ժողովուրդ ջան, մազերի շղթա, սա ևս կնվիրեմ մայրիկին, սա մազերի շատ սիրուն շղթա է։ Մեր նախավերջինը ու սենց մեծ է, տեսնենք մեջը ինչ է։ Օ, ոնց, ժողովուրդ, բայց էսի ինչ չափի է։ 1+75, ակնոց, սիրուն է և երևի ինչ-որ մեկի պետք կգա։ Դե իսկ հիմա սա դնենք լավ իրերի հետ, չգիտեմ, պետք կգա երևի։ Եվ հանում ենք վերջին իր է։ Որ տես իրը ծանր է, նշանակում է, որ լավ բան է լինելու։ Չէ։ Տես ինչ է։ Որ էս ինչ է։ Մի հատ էլի հայրիկից հարցնեմ, ժողովուրդ ջան, ու վերադառնանք։ Ժողովուրդ ջան, ճիշտն ասած, մենք չկարողացանք ճշտել, թե սրանք ինչեր են, ովքեր գիտեն, խնդրում եմ գրեք մեկնաբանություններում, ես կընթերցեմ ու ինձ շատ հետաքրքիր է, սա ինչի համար է օգտագործվում։ Լավ, դե հիմա ամփոփենք մեր այս բոլոր իրերը։ Դե ինչ, ժողովուրդ ջան, եկանք ամփոփելու։ Առաջինը ստացանք սենց շատ լավ սպիտակ լույս, սա մեծ պլյուս էր, քանի որ նկարանումներն էլ է ինձ շատ պետք գալիս։ Հետո էս ճիշտն ասած չհասկացա ինչ է, կսպասեմ ձեր մեկնաբանություններին։ Ակնոցը, ժողովուրդ ջան, մեր չափիչ շաբլոնը, որն էլ էլի լավ բան է, հայրիկս ասել է, սա շատ պետքական իր է, դրա համար սա էլ է շատ լավ։ Շղթան հատուկ մայրիկի համար, սա շատ շքեղ ու շատ սիրուն է։ Լույսը, որը շատ գունավոր ու շատ շքեղ է նույնպես, որը ինձ էլի շատ պետք կգա նկարահանումների ժամանակ։ Սա, որ ես նույնպես չհասկացա, թե ինչի համար է օգտագործվում, դուք կգրեք մեկնաբանություններում։ Հարթաչափ, էլի պետքական է, շատ, ինքը շատ լավ շքեղ սիրուն հարթաչափ է։ Մազակալը և կարծես թե վերջ։ Եվ ժողովուրդ ջան, ստացանք սենց լավ արկղ, չգիտեմ ինչի, մեջը շատը շինարարական էր, բայց դե շատ լավ արկղ էր, իրականում նա արդարացրեց իրեն, ու եթե դնեք շատ լայքեր, մենք կպատվիրենք ավելի մեծ տարբերակը ու ավելի հետաքրքիր կլինի, սա քանի որ շատ փուճուր էր։ Դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք, իսկ մենք դեռ կհանդիպենք։